Դրանից էլ դենես առավոտլուսոն վիկենդ առավոտլուսան շարունակվում է ամենից դեպս ինչ շատ անսովոր էլի վիկենդ առաջին անգամ վիկենդում ու ինձ շատ կոմֆորտ եմ դեպ ասեմ զգում կարևորը այսօր երկու շաբթի չի չարաբաստիկ երկու շաբթին չի հանգստյան օր է այլ ավելի հանգիստ նստել այսպես հատկապես երբ որ տաղավարում շատ հաճելի հյուրեր են գալիս մասնարարպես մեր առաջին հյուրի մասին խոսքը գնում որին որ ուզում ենք մեծ սիրով ներկայացնել Պապկեն Չոբանյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ողջույն, բարելույս։ Բարելույս, բարելույս։ Այսպես առավոտվա ընել Կիրակի օրվա համար միանգամից Պապկեն Չոբանյան վաստակավոր արտիստ ինչ խոսք տաղավորում ունենալը շատ պարտավորեցնող է, բայց դու միշտ ենքան խաղաղ ու հանգիստ ես իրականում, որ ինչ է այդ վաստակավոր արտիստը քո կյանքում փոխել։ Ճիշտ ասած ոչ մի բան։ Այսպես որ ժամանակ առ ժամանակ հնչում ես, նոր հիշում եմ այդ մասին, այնպես որ ինքը դրա համար է։ Ինչպես ես սկսել Կիրակին։ Եվ առաջարակ հանգստյան օրերը ոնց են անցնում։ Ճիշտ ասած, այն օրերն են լավ անցնում, երբ որ արթնանում եմ, պատուանից արև եմ տեսնում։ Այդ օրերը շատ լավ են դալին, երկու շաբթի թե Կիրակի ինձ համար միևնույնն է կարևորը։ Պատուանից մասից սա Արարատը մեր Երևանը։ Ոչ, Արայի լեռն է Երևան, որը պակաս չի ուրախացնում ինձ։ Պակաս չի ոգևորում, որովհետև տարբեր կերպ եմ իրեն տեսնում՝ ձյունոտ, թաց, երբեմն թաքնված, երբեմն մառախլապատ, մի խոսքով տարբեր։ Իսկ բացի լեռներից, որ պատուանից դիտում ենք կամ արևից, որ մենք տեսնում ենք, հանգստյան օրերին մուլտֆիլմ կամ անիմացիոն ֆիլմեր դիտում ես։ Դիտում եք։ Չեմ հիշում, որ այդպես հատուկ որոշեմ ու նստեմ որևէ մուլտ նայեմ։ Այդպես առիթ չի եղել, դա գուցե նաև աշխատանքի բնույթից է, որ կրկնօրինակման պատճառով առիթ լինում է տարբեր մուլտերի հետ շփվելու, դրա համար ոնց որ դրա պահանջը բաց է չի զգացվում, որ տանը նստեմ որոշեմ մուլտ նայել։ Չեմ հիշում ամեն դեպքում, գուցե եղել է։ Այսինքն այնքան շատ ենք աշխատանքի ելնելով կրկնօրինակում, որ այդ ծարավը այսպես փնտրելու այդ պրոցեսը իմ մոտ չկա, փնտրել ֆիլմ գտնել ու նայել։ Բայց ամեն դեպքում վստահ եմ, որ Պապկենը փաստի, որ մանկությունը դեսպասիրով հաստատ է անցել անպայման։ Գայլը նուպագածին։ Անվորում մի քանի սերունդներ են նուպագածին ինձ համար գայլ, որ ասում են նուպագածի դա 1 ամբողջական անվանում էր, դա հենց գայլն էր, որ նուպագածի։ Իսկ տղաս հիմա ասում է ճիպիզի, այդ ճիպիզին նապաստակն է։ Ճիպիզի ասում ենք, վերջերս լավ է հասկացանք ով է ճիպիզին։ Վերջապես թե չէ տանջվում ենք մենք, բայց դիտել ես դեսպասիրը։ Ապարտադիր, պարտադիր, մի քանի անգամ։ Իսկ բայց շատ հետաքրքիր ֆենոմեն ունի այդ մուլտը, որովհետև տեսեք, ձեր սերունդը դիտել է, մեր սերունդը դիտել է, իմ տղան հիմա նորից դիտում է նուպագածին։ Երկու տղայի տղան կամ աղջիկներ էլ դիտելու են, դեռ դիտելու են։ Այո, որ նորից դիտելու է։ Հատկապես հիմա որ նոր շունչ է տրվել։ Հանդրայինի ձերբերումն է, այսպես կարելի ասել, որ դեսպասիրի իրավունքներ ունենք ու արդեն կրկնօրինակելու, այդտեղ եթե չեմ սխալվում, նաև քո մասնակցությունը ոնց որ թե կա։ Այո, կա։ Քայլն ես լինելու։ Ապանովը։ Նո, նապաստակին չէին համաձայնի, ես էլ չէի համաձայնի, այնպես որ գայլն է։ Մաշինաս։ Ինչ անսպասելի է, ինչ անսպասելի է, գայլն է լինելու։ Հա, ճիշտ ասած ինքը պատասխանատու է շատ, որպես ակնկալիքներ ունենք ու ամեն ինչ անում ենք, որ ինչ սիրով որ մենք նայելու սпасել ենք, նույնն է այսօր մեր երեխաները նայեն ու ոչ միայն երեխաները նայեն, սпасեն, սիրեն, հետո ինչքան մենք ենք փնտրել, գտել ու նայել, այդքան իրենց համար սիրելի դառնա, իրենք էլ ուզեն նայել։ Այ ինչով է տարբերվում մուլտֆիլմի գրկնօրինակումը ֆիլմի ձայնային գրկնօրինակումից հենց դերասանական առումով, ինչ մեծ տարբերություն կա այդտեղ։ Կա, իական տարբերություն կա, բայց առաջին տարբերությունը թերևս գոնե ինձ համար նա է, որ ֆիլմում գործում ես կենթանի մարդկանց հետ, կադրում դու տեսնում ես դերասանի աշխատանք կոնկրետ, իսկ մուլտի դեպքում դրանք հորինովի կերպարներ են, որոնց իհարկե ձայնավորում են ելի դերասանները, բայց աչքիդ առաջ մուլտի կերպարը։ Ու գայթակղությունը մեծ է ընկնել առաջին տպավորության հետևից, որը քեզ կտանի կեղծության հետևից, բայց հենց հիշես, որ տակը մարդը, դա կոնկրետ օրգանիզմ է, կոնկրետ կերպար է, իր խնդիրներով, իր ամեն ինչով, հենց ինքը մարդ հեղացավ քո համար այդ կերպարը, լինի դա սող, լինի դա աթոր, հենց հոգին բռնեցիր, հասկացար իր խնդիրները ուզելիքը, այո, հենց իրեն լուրջս վերաբերում ինքը դառնում է կերպար, ուղղակի որը արտահայտվում, որը խոսում կամ շարժվում է ոչ բոլորի նման։
կամ հակտվում է ոչ բոլորի նման, ուրիշ ձայն ունի։ Պետք է մարդկային կերպավորում տալ ուղղակի։ Այո, շատ լուրջ պետք է իրեն վերաբերվել, սիրել, հասկանալ ու գնալ հետևից։ Իսկ ավելի դժվարը լիամետրաժ ինչ-որ մի գեղարվեստական ֆիլմ կրկնօրինակել, թե մուլտֆիլմ, դժվարությունների ու հեշտությունների առումով։ Ես ինչի եմ ասում, որովհետև ինձ շատ հետաքրքիր է, օրինակ, ես միշտ պատկերացնում, որ այդ մուլտֆիլմ կրկնօրինակելուց երևի այնտեղ արտիստները 5 րոպեանոց համար այնտեղպես այդ կրկնօրինակումը, նրանք մի 50 րոպե մնան, որովհետև անդադար երևի կլինեն ծիծաղներ, հաստատ հումորներ, լուրջ չի կարելի այդքան մնալ։ Կամ չէ, միանալ ուրիշ տարբերակով փորձեմ այս տարբերակով։ Տեսեք, մուլտերներն գիտեք, շատ տարբեր են, որովհետև կան իսկապես շատ զվարճալի մուլտեր, շատ գունեղ կերպարներով, հա, կան նաև լուրջ մուլտեր, որոնք ֆիլմին ոչինչով չեն զիջում իրենց տեսակով, կառուցվածքով, բայց հիմնականում ինչ խոսք մուլտը կրկնօրինակելը շատ ավելի զվարճալի անցնում, շատ ավելի հետաքրքիր համովոտով է անցնում։ Բայց դա բոլորովին չի նշանակում, շատ ավելի հեշտ է, հակառակը շատ ավելի դժվար է, որովհետև ենթագիտակցորեն գիտես, որ այդ ամեն ինչը փոքրիկների համար է, իսկ փոքրիկներին համոզելը մեղմ ասած շատ դժվար է, որովհետև ոնց պիտի անես, ինչ ճանապարհ գտնես, որ գնաս կպնես երեխայի սրտին, որովհետև ուղեղով չի ֆիլտրում երեխան, սրտով ու հոգով միանգամից այդ մուլտին հավատաց, սիրեց, հետևից կգնա, չէ, ինքը չի հավանի, բայց չի հասկանա ինչի։ Ուրեմն այդ անկեղծության աստիճանը հենց հասկացար, ուրեմն գործը հաջողել ես, եթե չէ, ուրեմն ինչ արած։ Նույնիսկ այդ ձայնը փոխելը, տարբեր ինչ-որ ելևէջներ անելը, պետք է այնուամենայնիվ դրա հետ միասին նաև շատ անկեղծ լինես։ Ահա, միշտ առաջին տեղում անկեղծությունն է, առանց անկեղծության անիմաստ է ճանապարհը շարունակելը, անիմաստ է։ Իմ վերջին հարցը դեսպասիրի մասին, ու վերջ, այն չար ջերեխին եմ էլ ես։ Բայց ախր դեսպասիրի մեջ այդքան էլ բան չկա կրկնակելու տեքստերի առումով, էլի խոսքի առումով, միշտ նու զայեց պագածի, դե նապաստակ սպասիր, ու հիմնականում ձայնային ինչ-որ էմոցիաներ են արտահայտվում։ Եթե նայենք որպես սուղակի ձայն, հա, այդպես զանձրալի է, բայց եթե մի քիչ ուշադրենք նայում, ինքը տարբեր իրավիճակներում է հայտնվում ու այդ կերպարը էվոլյուցիա է ապրում այդ ամբողջ ընթացքում, գուցե նկատ, բայց անպայման ապրում է։ Մեկ հիասթափված է, մեկ հույսը կորցրած է, այդ գայլը, մեկ կատաղած է, մեկ թևաթափ եղած է, այդ ոչ մի դեսպասիրը մյուսին նման չի, նույնիսկ նույն մուլտի մեջ, նույն սերիայի մեջ ոչ մի անգամ նույն կերպ չի ասում։ Դա մեկ, երկրորդը վերջերս եմ հասկացել այս մուլտի ֆենոմենը։ Իրականում այս մուլտը մենակ մարդու մասին է, մենակության մասին է։ Գայլը մենակ է, ինքը ինքեր է փնտրում, ինքը չի ուզում նապաստակին ուտել։ Մենք լիքը պահեր հիշում ենք, որ հանդիպել են մենակ, հանգիստ կարող էր ուտել, բայց չի կերել, սկսել է զավզակել, ընկերություն անել ակամա։ Այդ մենակ գայլի պատմությունն է, որը արկածներա գլխին բերում, որովհետև անկիրտա չի կարողանում ասի, արի ինգերը սեղը, ուզում է ուտի։ Մենք գիտենք, որ կարող էր ուտել բազմ անգամներ, բայց չի կերել։ Մենակ գայլի պատմությունն է, որը մենք բոլորը շատ սիրում ենք, եւ բարին ապաստակի երկի գայլն իրականում չար չի։ Բաբկյան, քո մասնագիտական ճանապարհը սկսվեց թատրոնից իրականում, բայց քո ձայնը ավելի շուտ հայտնի դարձավ, քան դու հանդիսատեսին, ու ուզում եմ հարցնել, ո՞րն էր առաջին ձայնագրությունը, որ արել ես հանրայինում, հիշում ես արդյոք դա երբեր ու ինչ էր։ Հիշում եմ երբեր, բայց ինչ էր հաստատ չեմ հիշի, ֆիլմեր, բայց վերնագիր, որևէ բան չեմ հիշում։ Իսկ երբ էր։ 2007 թվականին, որ տեղափոխվեցի Երևան, մեկ առաջին անգամ էստեղ փորձելու, առաջին անգամ փորձեցի, ռեժիսոր ասեց, կնայեմ, եթե լավ եղավ, ես զանգեմ քեզ։ Այդ հերթական նախադասությամբ էս ինչեց, որ ցանկացած կմտածեր, թե չեն կանչելու, բայց մի երկու օրից է նորից զանգ եղա, երկու օրից նորից զանգ ու այդպես այդ զանգերը շարունակվում են մինչև այսօր։ Ինչ լավ։ Բայց արդեն դու էլ ես զանգում ուրիշ դերասանների, որոնք որ կգան եւ քո էջանիշը նախագծում։ Մենք դուք եք մտի նախադասությունն ասում, էլի կզանգեք։ Մենք դուք կզանգահարենք։ Աշխատում եմ չասել։ Կյանքը բումերը հագե բաթին։ Աշխատում եմ ավելի միանգամից։ Ինչպես առաջացավ Էջանիշի գաղափարը եւ ինչու։ Ճիշտ ասած, առաջարկը հեռուստատեսությունից եմ ստացել, Տիգրան Վիրաբյանի մոտ էր հղացել այդ միտքը հանրայինում ունենալ այդ տեսակ հաղորդում։ Ես մտածեցի դրա մասին, այդպես էփվեց իմ մեջ, ասեցին չի չէ, ու այդպես սկսեցինք նախագիծը,
թե չէ ես այդպես դժվար նստեի մտածել, որ հանրայինով կարելի այդպես բան անել, հատկապես որ պոեզիայով զբաղվել եմ մի քիչ այդպես անկյունի գործա։ Բայց ամեն դեպքում կփաստես, որ պոեզիան կրթելու եւ կրթվելու ճյուղերից մեկն է։ Ահա ինչ խոսք, շատ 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 կարեւոր։ Շատ կարևոր, ինքը բարդ ճանապարհ է, բայց իր թողածը, գիտեք, առասարակ պոեզիան գրականությունն ու ինչպես նաև արվեստը առասարակի արցուկակը կանել միանգամից դժվար է, չէ, ինքը ժամանակ է պետք եւ դրա արցունքները հաճախ ոչ մեկ չի կարողանում շոշափել, բայց դա անգնահատելի ավանդու ներդրում է ունենում սերնդի զարգացման մեջ, մարդու ձևավորման մեջ։ Այս պոեզիան է դրա մասին է, բայց մեր առաջին գոնե այդպես կարևորագույն նպատակներից մեկը հասանելի գրականությունը հանրահռչակելն է պոեզիան մասնավորապես, որ բոլորը մասնավորապես ջահել սերունդի փոքրները նաև այս կերպ ծանոթանան պոեզիային, այս կերպ լսեն անուններ, այս կերպ լսեն գործեր, որոնք իրենց հետ կխոսեն, որտեղ իրենք կփնտրեն արդեն հեղինակին։ Եթե այդ ամենը չստացվի, ես կարծում եմ այս աշխատանքը իզուր չի լինի։ Իսկ մենք կարծում ենք, որ հաստատ ստացվել է, որովհետև հաշվառնելով նաև վերջերս ընթերցած հայերենի հող բանաստեղծությունը, որը որ մեծ արձագանք ունեցավ, վստահ եմ շատ սերունդներ դեռևս դա կլսեն ու դրանով կկրթվեն, իսկ դրա կարիքը մենք շատ ունենք։ Հիմա էլ առիթ ունենք լսելու, առանց հասկացելու։ Որովհետև դու նա ես, ում համար կրվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հեռվից և կարոտից արտասվում են օտար սրճարաններում ու չգիտես թե ուր լողացող նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չեմ կունենա կորցնելու։ Երբ այսպես կողքից նայում ես, ավելի շատ գնահատ տականը դրական է, թե բացասական, քննադատական է միշտ։ Իմ առած որևէ բանը նայելիս իմ մեջ անընդհատ պրոցես է գնում, անընդհատ սխալների ուղղում, անընդհատ պայքար, մի խոսքով ես այդպես երբեք չի նստեմ այսպես վայելը։ Հենց այդ սկսի, ուրեմն պետք է դադարեցնել այդ գործը, ինչ որ անում ես։ Ուրեմն սկիզբ եւ ավարտ։ Այո, պրոցեսը, որը անընդհատ ուզում ես անել դու նորից, անընդհատ քո մեջ փոխում ես ինչ որ բաներ անհամաձայնություն։ Եվ վերջին հարցը, ինչպես են ընտրվում գործերը։ Թե հեղինակները պարզ է, բայց հենց կոնկրետ գործերը ինչպես են ընտրվում։ Տեսեք, մենք նախագծում ունենք շատ անգնահատելի խորհրդատու Արքմենիկ Նիկողոսյան, որը դա աշխատել ենք, որովհետև շատերի մոտ տպավորություն, թե ես պոեզիային շատ մոտ կանգնած մարդ եմ, բայց ես ընդհանրապես շարքային ընթերցող եմ, այնպես որ առանց Արքմենիկի մասնագիտական խորհրդի, առանց գրականությունը ներսից ուղղնուցուցով իմացող մարդու խորհրդի դժվար կլիներ այս ճանապարհը, ու առաջնորդվել ինչ-որ մեկի սիմպաթիայով կամ քո գրական ճաշակով սխալ կլիներ, այնպես որ մենք փորձել ենք Արքմենիկի օգնությամբ արժեքավոր գործերը բերել մեջտեղ, բայց նաև գործեր, որոնք այդքան պոպուլյար չեն, բայց իզուր տեղը պոպուլյար չեն։ Ժամանակին չեն գնահատվել։ Այո, չեն գնահատվել, ուշադրության չեն արժանացել, հանիրավի։ Ու նաև այդ բացն ենք փորձում լրացնել, որ մարդիկ, որովհետև դպրոց, մենք դպրոցում ենք, չէ՞, հիմնականում պոեզիային ծանոթանում, հիմնականում ու վատ ձևով, հիմնականում։ Փորձում ենք այդ բացը նաև լրացնել։ Նաև հեղինակներ բերել մեջտեղ, որոնք էլի ինչ-ինչ պատճառներով անհայտ են կամ ոչ բավարար չափով հայտնի կամ սիրելի։ Իսկ սիրելի դառնալու համար գոնե սկզբից պետք է ճանաչել։ Ու նաև մատուցման ոչի մասին մեկ երկու բառ, եթե ժամանակը հերիքում է, մենք առաջարկում ենք պոեզիան այսպես լսել, իսկ շատերը կան, որ նաև որոշում են այսպես մատուցել։ Եթե դա գնում հասնում է ուղեղներին ու սրտերին, թե ուրեմն ես ձևն էլ գոյության իրավունք ունենա։ Եթե չէ, թե մարդիկ, ով ոնց հասկանում է վերջո պոեզիան, շատ ինտիմ բան է, ոչ մի տեղ գրված չի ոնց է պետք կարդալ պոեզիան։ Այսինքն պարզապես մատուցել նյութը, թույլ տալ նյութը տեղ հասնի մարդու, առանց դա խաղալու։ Այո, առանց խանգարելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, լավ զրույցի, հաճելի զրույցի եւ ինչու՞ չէ, նաեւ վերջին հատվածում շատ օգտակար զրույցի համար։ Շնորհակալություն, լավ օր, լավ հանգստյան օրենք մարդու։ Այո, մենք այժմ տեսահոլովակ ենք դիտում։ Դիտենք։